Բարդ սիրելի բարեկամներ, կրկին միասին ենք, կրկին ուսումնասիրության պահն է եկել եւ այսօր ծննդոս կրկի ուսումնասիրությունն ենք շարունակում եւ մեր ուսումնասիրության թեման ծննդոց առաջի գլուխ 14-րդ համարն է, 4-րդ օրը, բայց մի քանի ուղումներ կատարեմ երեկվա նախորդ օրվա իմ հանդիպման հետ կապված եւ ասեմ, որ երբ որ ներկայացրեցի, որ սերմը, խոտի սերմը պետք է ուտվի եւ ծառի պտուղը, այսինքն ծառի սերմը նկատի չունի սուր գիրքը, որ պետք է ուտել, շատ նուրբ հարց է առաջանում, ես ներկայացրեցի, որ բա ինչ անենք, եթե պոպոկը ինքը եւ սերմը եւ ինքը պտուղն է, կան մարդիկ, որոնք գտնում են, եթե պոպոկը ինքը սերմն է եւ ինքը չունի իր մեջ եւ ինքը պատուղն է եւ սերպ չկա, այսինքն գտնում են, որ դա պետք չի ուտել։ Եվ այդպիսի խնդիրներ, որ առաջանում է, ուղղակի ասեմ, որ սուրբ գիրքը այդպես հստակորեն չի ներկայացնում, որ դա չպետք է ուտել։ Կա այդպիսի տեսանկյուն, եթե շփոթմունքյան առաջացրեն ներողություն, ուղղակի ասեմ ձեզ, որ թույլն էլ նորից հիշեցնեմ, որ ինքը իրենով համ սերմ է իր մեջ, համ ինքը պտուղն է, եւ այդպես շատ բաներ կա։ Ուղղակի հիշեցնեմ, որ այդպիսի կարծիքներ եթե կան, դեռ չի նշանակում, որ չպետք է ուտել պոպոկը, ինչու, որովհետեւ այդպիսի հրանք մենք չենք տեսնում, որ չպետք է ուտել պտուղը, որը հենց ինքը սերմն է, այդպիսի հրանք չենք տեսնում։ Եթե տեսնենք, մեծ սիրով ես էլ միասին ձեր հետ կդադարեի ուտել պոպոկ, բայց հասկանալի է, որ չկա այդպիսի հրանք, ուղղակի այդպիսի շեշտվածություն կա, որ սերմ տվող պտուղը, այսինքն պտուղ, որի մեջ կա սերմ, դա այդպես է հնչում, եւ թե ինչի այդպես հնչում, ես չեմ կարող պատասխանել։ Ինչ որ շատ հարցերի պատասխան մենք չունենք, բայց մենք ունենք հստակ պատկերացումներ, որ սուրբ գրքի մեջ օրինակ թուզը ուտում էին, իսկ դա նման է։ Նորից եմ ասում, չեմ փորձի վիճել, թե այնտեղ ինչ տեսակի պտուղներ կարելի է ուտել, թե չկարելի ուտել, այդպիսի հրահանգ ես չեմ տեսնում, եթե կա, ինչ-որ մեկը տեսնում է, խնդրեմ, գրեք, մեծ սիրով կուզեի իմանալ։ Այսքանը լրացում կատարեցի անցած օրվա հանդիպման հետ կապված, որպեսզի թերմացություններ չառաջանա եւ կարդանք առաջի գլուխ 14 համար։ Բայոմեր Էլոհիմ, Եհի Մորոտ, Բրակիա Հաշամայի, Լահավդիլ բեն Հայոմ ու բեն Հալայլա, Վայհու Լաոթոտ ու Լմոդադին Լո Յամիմ Լշանային։ Եվ այդպես պետք է հիշեցնեմ ձեզ, որ այս տողերը այդպես է, եւ Աստված ասած լինի լուսատուններ, լուսատուններ բարակիա, այսինքն հաստատության համար, հիշում եք չէ, ես ասեցի ոչ թե հաստատության մեջ, հաստատության համար, երկնային հաստատության համար, որ բաժանի օրը ցերեկը գիշերից։ Եկեք մի քիչ չվռազենք եւ հատ-հատ բառերը ուսումնասիրելով գնանք։ Նախ ինչ ենք տեսնում, լինի լուսատու, եւ դա ձեզ ինչ որ մի բան ասում է լուսատուի հետ կապված։ Բնականաբար, եթե ուշադրություն ենք դարձնում, այո, ասում եմ, մենք տեսել ենք, որ լույս բառը արդեն օգտագործված է հենց առաջի գլխի 3-րդ համարում, չէ՞, հիշում եք, եւ ինչ է գրված, եւ Աստված ասաց, լույս լինի, օր լինի, ուրեմն եբրայերենում օր բառը եւ լուսատու բառը բնականաբար նույն բառերն են։ Ես կուզեի մի քիչ առաջ շտապելով հիշեցնել, որ այստեղ այս բառը, լուսատու բառը, մենք հանդիպում ենք շատ հետաքրքիր հատվածներում եւս։ Եվ գիտեք, որոնք են այս բառը, լուսատու բառը, մենք հանդիպում ենք օրինակ 25-րդ գլուխ ելից 26 համարում,
25-րդ գլուխ 26 համար մի վարկյան գրեմ ելի 25-ի ուրեմն 25-ի 6 համարում միջ այս պահը մենք ուսումնասիրում ենք ծննդոց առաջին գլխի 14 համար ուրեմն պետք է հիշենք որ առաջին գլխի 14 համարի լուսատու բառը մենք հանդիպում ենք ծննդոց ելից գլխի 25-ի 6 եւ ոչ միայն եւ ինչ է մեզ դա տալիս առաջինը պետք է մի քանի կարևոր պահեր հիմա ներկայացնեմ տեսեք ինչ է հետաքրքրում ինչ հետաքրքիր բան կա ուրեմն երբ որ մենք կարդում ենք մի բացառիկ բան ենք տեսնում առաջինը ինչ երբ որ հեթանոսության հետ ենք համեմատում այս դրվագները հեթանոսության հետ ենք համեմատում հեթանոսության մեջ եթե հիշում եք ինչ կար սկզբում լինում էր տարերքները մենք տեսնում ենք տարերքների ավարտը տեղի ունեցավ տարերքներ իրարից բաժանեց աստված եւ ավարտը տեղի ունեցավ երրորդ օրը չէ ինչ կար տարերքներից գիշեր լույս ծով օդ օդը դա հաստատությունն է եւ ցամաք եւ մենք տեսնում ենք հետաքրքիր բան որ այդ տարերքները աստված բաժանեց այն դեպքում որ հեթանոսության մեջ այդ տարերքները այնպիսի վիճակ են ստեղծում որ այդ տարերքներից ծնվում էին աստվածներ դա կլինի եգիպտական օրինակ ամուն աստվածը որը ինքը ներկայացնում է որ ինքը ծնվել է ջրից այսինքն հասկանալի է շումերական աստվածը վերցնենք նույնպես ծնվել է ջրից դա կլինի բաբելոնյան աստվածը նույնպես ուսումնասիրում ենք խավար ջուր գիշեր այդ ամեն ինչից էին ծնվում աստվածները որոնք հետագայում եղած նյութից այդ տարերքներից ստեղծում էին այլ բաներ այսինքն իրենք աստվածները նույնպես ստեղծում են իսկ այստեղ մենք տեսնում ենք այ լրիվ ուրիշ պատկեր նախ աստվածը տարերքները ստեղծում եւ հետագայում այդ տարերքները ստեղծելուց հետո ինքը էլ այն որ ասում է դրա կարիքը չունի որ աստվածներ ստեղծի ինքը ստեղծում է ինչեր ստեղծում է թռչուններ, ձկներ, գազաններ եւ մարդը վերջապես։ Բայց մի կարեւոր բան էլ կա։ Հեթանոսության մեջ շատ կարեւոր է նկատել, որ տարերքները ստեղծվելուց հետո ստեղծվում է Աստված, իրենք ծնում են Աստծուն, եւ այդ Աստվածները հետո սկսում են իրար ծնել, եւ այդ ծնունդների հետ կապված հետագայում իրենք ստեղծագործում են այլ եւ այլ բաներ։ Բայց մենք այստեղ հանդիպում ենք հետաքրքիր մի բան, որ տարերքները հենց միանգամից ստեղծելու ժամանակ Աստված ձևավորում է մի քանի բաներ միանգամից։ Օրինակ ծառերը, կանանչ խոտը։ Թեև շատ հետաքրքիր է, որ կա հավատամքներ, հին հեթանոսական, որ ծառերն են համարում այն տարերից մեկը։ Բայց մենք տեսնում ենք, որ Աստված այստեղ ինքը ներկայացնում է, որ ծառերը ստեղծվեց դեռ ոչ մի ավել բան։ Կարելի ասել, չի համապատասխանում հեթանոսական առասպելների պատմության հետ։ Ինչու եմ ես դա հատուկ շեշտում։ Եգիպտոսի հետ համեմատում, շումերների հետ համեմատում, բաբելոնի հետ համեմատում, ակադա բաբելոնյան, շումերա ակադական պատմություններ եւ այլ։ Որովհետեւ շատ համարձակ մարդիկ կան, որոնք չգիտես ինչու, պատմաքննադատական մեթոդից ելնելով որոշում են, որ Սուրբ գրային առաջագործության պատմությունները հիմք են առել հեթանոսական այս առասպելներից։ Որոնց հետ ոչ մի կապ չունի, ոչ մի կապ չունի, չի համապատասխան, որովհետև այնտեղ տարերքներ են ստեղծում աստվածներին, այստեղ աստված է ստեղծում տարերքներին, միայն դա բավական է։ Ավելին ասեմ, որ չմոռանաք, որ այդ առասպելները բնականաբար բանահյուսվել են
սկզբանե այն գաղափարի հիմքի վրա, որ սատանան նպատակ է ունեցել շեղել այլ կարծիքի մեջ տանել ճշմարտությունը։ Դրա համար ինքը սիրում է մի քիչ ավել այս կողմից տանել, մի քիչ ավել այն կողմից, եւ այդ գաղափարը, որի սկզբանը եղել է նյութը եւ հետագայում ստեղծվել են ամեն ինչը, մենք տեսնում ենք այսօրվա գիտության մեջ։ Եվս մեկ անգամ դա հիշեցնեմ, ի սկզբանե եղել է ինչ որ մի բան, նյութ, որը հետո պայթունի պատճառով սկսվել է ամբողջ տիեզերքը ստեղծագործել, որի հետ մենք տեսնում ենք համաձայնություն չունի սուրբ գիրը։ Եվ սա կարևոր պահերից մեկն էր, որ կուզեի հատուկ շեշտել։ Երկրորդ պահը, որը կուզեի հատուկ շեշտել, մենք տեսնում ենք, չի օգտագործում այդպիսի անուններ, ինչպիսինն է Արև, Լուսին, Շեմեշ, Յարիախ։ Այդ անունները չկա, ոչ Շեմեշը, ոչ Յարիախը, այսինքն ոչ Արևը, ոչ Լուսինը։ Ինչու? Որովհետև կարիք չուներ Աստված այդ նրանց ինչ որ հատուկ պատիվ տալ, որովհետև չմոռանանք, դա Մովսեսն է գրում, եւ Մովսես Աստծո ստացած իր պատվերի համաձայն ինքը նկարագրում է շատ հետաքրքիր ձևի, որ նույնիսկ ինքը չի ներկայացնում, հիշում եք, չէ՞, ես ասացի, որ լույսը, երբ որ մենք տեսնում ենք առաջի օրը, որ բաժանումը, մենք տեսնում ենք այստեղ գրված լուսատուները նրա համար, որ հիշերը ցերեկից բաժանեն։ Ես ունեմ այն համոզմունքը, որ արևը հենց առաջի օրն էլ եղել է, ուղղակի իր ֆունկցիայի մեջ տեղավորվեց, այսինքն իր գործառության մեջ տեղավորվեց չորրորդ օրը, ինչպես մենք տեսնում ենք երկիրը առաջի օրը կար, բայց երրորդ օրում ցամաքը կոչվեց երկիր, ինչպես օրինակ երրորդ օրում ստեղծվեց ծառը, խոտը, բայց վեցերորդ օրում նրանց ստացան իրենց գործառույթը, ինչպես պետք է ճաշակել, ով պետք է ճաշակի։ Մենք տեսնում ենք այդպիսի երանգներ կա, մի անգամ Աստված ստեղծում է, մյուս անգամ նրանց գործառույթի մեջ է ներքաշում։ Սա Աստծո գործն է, կարող էր այն ուրիշ ձև անել, կարող էր, բայց Աստված այդպես է որոշել, ինքը ինչպես կուզի այնպես կանի, տիրոջը փառքը պատի, իր գործառույթն է։ Բայց մենք տեսնում ենք, որ Մովսեսը, երբ որ այս ամենը գրում է, հատուկ շեշտվածություններ ունի, որ ինչպես Աստված ասել է, այսինքն այն լուսատու, որ կոչվում է, դա լույսն է, որը առաջի օրը կար, օր, եւ այդ օրը եբրայերենում մենք հետագայում տեսնում ենք մաոր կամ մոր, թե ինչ կուզեն, ինչպես կասենք, չէ՞, մոր կամ մոր, եւ մն լուսավորող, եթե մենք բառացի փորձենք վերլուծել, հիշենք մտառը եբրայերենում այն ժամանակ է օգտագործվում, երբ որ դերբա է ձևավորում, բայից դերբա, լույսը ինքը միայն գոյական չի, լույսը լուսավորել բառն է, հիշենք, որ դա այդպես է, եւ գոյական եւ բայից, երբ որ ձևավորվում է դերբա, եմ տառն է ավելանում, ներող կնեք եմ ասում, մուն տառն է ավելանում, եւ այդ մտառը ինքը դարձնում է նրան դերբայ, եւ դերբայը այդպեսին է լուսավորող, եւ Աստված ասես լուսավորողներ լինեն։ Եվ մի պահ շարունակելով լուսավորողների հետ, մի անգամ էլ եւս հիշեցնեմ, որ բնախ դիրը, որը շատ անգամ մեջ իմաստն են թարգմանում, մենք հանդիպում ենք օրինակ 29-րդ գլուխ 18 համարում, 29-ի 18 գրեմ, 29-ի 18-ում ծննդոց, մի ժպը, 29-ի 18, որտեղ մենք տեսնում ենք, որ այս նախ դիրը ունի այդպիսի գործառույթյուն, եւ տեսեք ինչպիսին է, եւ Հակոբը սիրեց Ռաքելին, ասես քո փոքր աղջիկ Ռաքելի համար, այստեղ Ռաքելի համար, համար բառը մեր բնախ դիրն է, եւ կուզեի հիշեցնել, որ սկզբուի համար կամ հիշում եք ծննդոց 1:1-ում խոսել ենք դրա մասին, կամ հաստատության համար ստեղծեց լուսատուները, այսինքն նպատակադրված էր, թե ինչի համար պետք է լինեն, այսինքն դա հենց այնպես պատահական չէր, որ ինչ որ հաստատության մեջ, որովհետև այս հաստատությունները, օդը, մենք հասկանում ենք, որ
Սուրբ գրքի այդ առաջ գլխի ուսումնասիրության ժամանակ շատ հետաքրքիր է դառնում, հիշում եք, որ գրված է թռչունները թռչեն հաստատության երեսին, դառնում է ավելի բարձր են թռչունները թռչում, քան թե արևը ու լուսինը կան, բնականաբար այդպես չէ։ Բնականաբար այդպես չէ, դրա համար անկեղծ լինելով պետք է ասենք, որ Աստված ասեց, լուսատուններ լինեն երկնքի հաստատության համար, որ ցերեկը գիշերից բաժանեն, եւ կանգ առնելով նորից լուսատուի վրա, մենք վերադառնանք լուսատուին, փորձենք հիշել, որ այստեղ օգտագործված է ելից 25-ի 6-ը, եւ ինչ կա այստեղ ելից 25-ի 6-ում, մենք տեսնում ենք այստեղ մի հրաշք։ Պարզվում է, այս բառը հետագայում օգտագործում է սրբարանի գործիքների հետ կապված, այդպես ասենք։ Լույսի համար յուղը, օծման յուղի համար եւ այլն եւ այլն, լույսի համար, այդ է այստեղ գրված է, լույսի համարը, այդ է ծննդոց 25-ի 6։ Ուրեմն այդ լույսի համար մենք հանդիպում ենք այստեղ, ոչ միայն այստեղ, շատ հատվածներում ենք հանդիպում, եւ օրինակ 20-ը, ելիս 27-ի 20-ը, ելիս 27-ի 20-ը, 27-ի 20-ը նույնպես խոսքը գնում է սրա մասին։ Հարց է առաջանում, ինչի այդպես։ Հիշեք, Մովսեսը ինքը շատ սիրահար է ոչ պատահական մեջբերումներ անելու, քանի որ հետագայում ինքը պետք է սրբարանը ներկасներ, որպեսզի այդ պատկերը գեղեցիկ լինի, ինքը ինչ որտեղ նյութեր է գրում, որը համապատասխանում է սրբարանի հետ։ Ասեմ ձեզ, որ առաջագործյան, երբ որ ամբողջ ատրիբուտները ուսումնասիրում ենք, մենք տեսնում ենք, որ շատ է համապատասխանում, 99% համապատասխանում է սրբարանին։ Եվ հիշեցնեմ, Եդեմի պարտեզի գործառույթը, երբ որ տեսնում ենք, թե մարդը ինչպիսի գործառույթ ստացավ Եդեմի պարտեզում, որ գրված է, որպեսի մարդ այն պահի եւ այնտեղ ոչ թե մշակի, այլ ծառայի, մենք հասկանում ենք, մարդն էլ որպես քահանա պետք է այդ սրբարանում ծառայեր եւ պահեր այդ սրբարանը։ Ինչպիսի գործառույթ մենք տեսնում ենք քահանաները հետո ձեռք բերեցին, պահել եւ ծառայել։ Այդպիսի բան մենք տեսնում ենք հետո Աստծո օրենքի հանդեպ, որ մարդը պետք է Աստծո օրենքը պահի եւ Աստծո օրենքին ծառայի։ Հա, մի զարմացեք, որ ասում եմ Աստծո օրենքին ծառայել, ես չեմ այդ խոսքերը ասել, դա ասել է Պողոս Առաքյալը Հռոմեացի 27-րդ գլուխ 25 համար։ Իսկ պահելու համար մենք գիտենք հայտնություն, օրինակ 14-ի 12 համար։ Այսինքն մենք տեսնում ենք այս երևույթը, թե սրբարանի հետ կապված, թե հետո Աստծո օրենքի հետ կապված, պատվիրաների հետ կապված, մարդկանց տրվեցան։ Ուրեմն սրբարանի լեզվով է, մենք տեսնում ենք այդպիսի բան, որ սրբարան լեզվով է խոսում։ Մի զարմացեք, հիշում եք, հաստատություն բառը մենք ուսումնասիրության ժամանակ Ռաքիա բառը հայտնաբերեցինք, երբ որ Եզեկել առաջի գլխի գլուխ եւ 10-րդ գլուխն ենք ուսումնասիրում, որտեղ ներկայացված էր Աստծո գահը։ Ուշադրություն դարձրեք, պատահական ոչինչ չկա։ Ես դեռ բոլոր հատվածները չեմ ներկայացնի, երբ որ կավարտենք, մենք կտեսնանք, թե ինչպիսի գործառույթներ ունեին Աստծո ստեղծագործությունները որպես սրբարան։ Մի քիչ առաջ վազելով հիմա ավելացնեմ, որ առաջի գլխի մեջ նկարագրված է ցերեկը գիշերից բաժանվի։ Ինչ է իրանից ներկայացնում ցերեկը գիշերից բաժանել։ Չէ՞ որ արդեն ցերեկը գիշերից բաժանման հստակ կանոնը դրված էր Երևանից առաջի օր, առաջի օրը, ներողություն, առաջի գլուխ 4-րդ համար։ Առաջի գլուխ 4-րդ համարում Աստված ասաց, Աստված բաժանեց լույսը խավարից։ Հետագայում ինչպես տեղի ունեցավ, տալիս է, որ այդ լուսատունները իրենք պետք է այդ գործառույթը կատարեն։ Ուրեմն մենք առաջ գնալով փորձենք շարունակել, եւ ինչ ենք տեսնում։ Լուսավորները լինեն երկնքի հաստատության համար, ես այդպես թույլ տվեք թարգմանեմ, ինչ նպատակի համար պետք է լիներ։ Ուրեմն ժամանակների, ներողություն,
նախտալ բաժանելու համար բաժանելը բադալ բառներ եբրայերեն բաժանել սա կարևոր է ընդհանրապես այդ բառնել ենք մենք հանդիպում գիտեք որտեղ բաժանել բառը ինչ է կարծում որտեղ կարող ենք մենք հանդիպել եթե մենք լավ ենք հիշում բադալ բառը մենք այդպիսի գաղափար հանդիպում ենք երբ որ սրբարանի մեջ բաժանման հատված ենք տեսնում դրա մասին օրինակ գրված է ես մի քիչ ավելացնեմ ծննդոց 29 աներողություն ծննդոց ելից 26-ի 33 սա գրեմ ելից 26-ի 33 սա եւս կարևոր է կամաց-կամաց հավաքեմ որպեսզի սրբարանի պատկերը հետո ավելի լավ դուք կարողանաք տեսնել ուրեմն մենք տեսնում ենք այդպիսի բան Ելիս 26-ի 33 բադալ եւ դա հենց այնպես չի օգտագործվում։ Վարակույրը ճարմանդանի տակիցը կախես եւ այնտեղ վարակույրի ներսի կողմը տանես, վկայության տապանակը վարակույրը ձեզ համար բաժան է սրբությունը, սրբության սրբության մեջ տեղը։ Մենք տեսնում ենք այդպես այն բաժանումը որպես ակնարկ ալյուզիա, այդպիսի աստվածաբանական տերմին կա, օգտագործվում է եւ ծննդոց սրբարանի հետ կապած։ Առաջ գնալով հիշենք մի քանի բառեր։ Եվս ինչի համար բաժանելը մի կողմ ենք դնում, այլ սրբարանի հետ էր, ինչ կա։ Նշանների համար շատ կարևոր է, ինչ նշաններ կարող ենք մենք այստեղ տեսնել։ Ուրեմն մենք պետք է անկեղծ լինենք ու ասենք, որ սա եւս օգտագործվում է, գիտեք ինչի համար։ Օգտագործվում է որպես ծիսական, չասեմ, կրոնական առումով։ Մի քանի հատվածներ ձեզ կուզեի ասել։ Այդ նշան բառը մենք հանդիպում ենք, գիտեք որտեղ, օրինակ, հիմա ես բացեմ ու գրեմ։ Օրինակ, ելից 12-ի 13 համար 12-ի 13 հետո ելից 17-ի մի վարկյան 11 համար իրոպետ 17-ի 11 համար օրինակ կամ մենք տեսնում ենք հետագայում սա օգտագործված է Եզեկել մարգարեցյուն 20 գլխի 12 համար եւ 20 համար հիմա ես սրան գրեցի, որ հետո կարողանամ կարդալ։ Օրինակ կարդում ենք 12-ը 13 համար մի վարկյան, ելից 12-ի 13 այրունը ձեզ համար նշան լինի ձեր եղած տների վրա։ Չգիտես ինչու այդ լուսատուները պետք է նշան լինեն։ Դե հիմա կասեք, այրունը լուսատուի հետ ինչ կապ ուներ, ինչ որտեղ նշան բառը տեսար, երևի դրա համար որոշեցիր բաժանել, մի էր, մի գուցե, այդպես է։ Չփորձեմ վիճել, բայց հաջորդ համարը, երբ որ տեսնում ենք, նկարագրված է, որ երբ որ Մոսեսը իր ձեռքը բարձրացնում է, ինչ է տեղի ունենում։ Տեղի ունենում մի հետաքրքիր բան, պատերազմ է գնում, լինում էր, որ երբ որ Մոսեսը իր ձեռքը վեր էր բարձրացնում, Իսրայելը հաղթում էր։ Նկատում եք, ինչ բառ եմ կարդում։ Սա պատահական բառ չէ։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ այս բառը ոչ պատահական ձևով օգտագործված է այստեղ։ Մի վարկյան, թեև իր նշաններից մեկը ամիջապես նշան բառը գրված չէ, ներող կլնեք, որ այդ ձևով ասում, բայց արևը ինչ էր լինում։ Հիշում եք այդ օրը ինչ տեղի ունեցավ։ Արևը կանգ առավ։ Հիշում եք 13 համարը, մի րոպե, 12 համարը։ Իբարքյան, շատ ներողություն։ Yeah.
Ես կարծես թե սխալ համար եմ հիշել շատ ներողություն։ Եկում գավազանը շատ ներողություն, հենց որ իր ձեռքը իջեցնում էր ամեն մուսես ձեռք բարձանից մի քար դրեցին։ Սուրի։ Շատ շատ ներողություն։ Ես կարծես թե սխալ համար եմ հիշել։ Միգուցե ներող կլինեք, հիշողությունս ինչ որ խափանվել է, ներող կլինեք, այս համարը համարեք, որ պետք չէ հիշել։ Ես էլ եմ որ ասում եմ, բայց ուզում եմ հիշել, որ հատվածներ, երբ որ ձեռքը բարձրացնում էր և արևը մարջ էր մտնում, մինչև պատերազմը ավարտ էր հեսում, այդպիսի քայլ է կատարում, հիշում եք, չէ, այդպիսի բան գոյություն ունի։ Շատ ներողություն, որ համարը չհիշեցի։ Ինչ որ է, դեպքը չգիտեմ ինչի այստեղ էի հիշում, բայց ինչ որ է, լավ, գնանք առաջ, առաջ գնալով կուզեի հիշել, որ հաջորդ բառը նույնպես ծիսականի հետ է օգտագործված, և այդ բառը մոգետ բառից է, մոետ բառից է, մոադիմ, մոադիմը, որը հայերեն թարգմանված է ինչ որպես, իհարկե չի փակեցի, ժամանակների համար։ Այս ժամանակները շատ հետաքրքիր է, որ Սուրբ Գրքի մեջ մենք հանդիպում ենք բազմաթիվ անգամներ, մենք այդպիսի բաներ հանդիպում ենք, գիտեք որտեղ, օրինակ Ելից 30-ի 36, 30-ի 36, և այստեղ ինչ ենք տեսնում, նրանց մի քիչ ծեծես շատ բարակ և դնես ժողովքի խորանի մեջ վկայության առաջ, ուր որ քեզ հետ կհանդիպեմ, ժողովքի խորան, հանդիպման խորան, այդ վկայության համար, հետո այս խոսքերը, ժողովքի խորանը, մենք հանդիպում ենք այստեղ, Մոադ, Մոադին բառը հենց այնպես չի օգտագործում։ Եթե մենք ուշադրություն ենք դարձնում, ես դադարեցնում եմ այսքանով այսօրվա ուսումնասիրությունը, ժամանակի լրացման հետ կապված, և կուզեի ասել, որ մենք շարունակությունը կունենանք հաջորդ հանդիպման ժամանակ, ավելի մանրամասն ես կներկայացնեմ, թե ինչ կապ ուներ։ Եվ նորից եմ հիշեցնում, որ սրանք իսկապես պատահական չեն։ Մովսեսը կարծես թե հատուկ նկարագրելուց լինի այն, ինչը որ հետագայում սրբարանի հետ պետք է օգտագործվեր։ Մի զարմացեք, որ այդպես եմ ասում։ Մովսեսը, օրինակ, ծննդոց երկրորդ գլխի մեջ, տեսեք ինչ օրինակ է բերում, ծննդոց երկրորդ գլուխ, չգիտես ինչի, շատ մարդիկ, երբ որ այդպիսի խոսքեր եմ ասում, մտածում են, ինչ ասում, ոնց կարող էր Մովսես այդպիսի բան թույլ տալ իրեն, չէ՞ որ Մովսես Աստծո ներշնչված գրում էր, որպեսզի հետագայում ավելի հեշտ լինի, օրինակ, ով է հիշում արարչագործությունը, երբ որ մարդու կինը ստեղծվեց, բոլորդ հիշում եք, Ադամը հայր ուներ, բնականաբար ոչ, բացի Աստծուց, Եվան մայր ուներ, բնականաբար ոչ, Ադամը մայր ուներ, բնականաբար ոչ, բայց մենք կարդում ենք այդպիսի խոսքեր, ծննդոց երկրորդ գլխի 24 համար, մի րոպե գրեմ, 2:24, և տեսեք ինչ եմ գրում, և գրված է այդպիսի խոսքեր, սրա համար մարդը կթողնե իր հայրը և մայրը և կհարի կնոջը, ուշադրություն դարձեք, Ադամը ոչ հայր ունի, ոչ մայր, որտեղից առաջացավ հայրն ու մայրը, բնականաբար սա օգտագործված է արդեն այնպիսի իմաստով, որ իրենց օրերում կիրառելիությունն է նկարագրում Մովսեսը, այսինքն մենք պարզ պետք է հասկանանք, որ ինչ որտեղ արարչագործության 6 օրերը նկարագրելու, 7 օրերը նկարագրելու հետ կապված Մովսեսին Աստված թույլ է տալիս աստվածաբանական ինֆորմացիա դնել, որ հետագայում ավելի հասանելի լինի, այսինքն այնստեղ ամեն մանրամասնությունները, եթե փորձենք ուսումնասիրել, մենք կհանդիպենք սրանք օրենքի գրքի մեջ,
Այսինքն այդ ամեն ինչը Աստված այնպես էր անում, որպեսզի Մարտա օրենքի գիրքը երբ որ ուսումնասիրի, հասկանա, որ Աստված այդ ամեն ինչը ի սկզբանե էր դրել։ Օրինակներից մեկը 7-րդ օրը։ Աստված ինչ է անում։ 7-րդ օրը Աստված հանգստացավ իր բոլոր գործքից, օրհնեց եւ ինչ արեց, սրբեց։ Մենք հետագայում տեսնում ենք, որ պատվիրանը, երբ որ արդեն կբացատրվեր, ասում եմ, ինչպես Աստված 7-6 օր աշխատեց, այդպես էլ 7-րդ օրում հանգստացավ, այսինքն ի սկզբանե աստվածաբանական մտքեր դրվում էր, ինչպես 2-ի 24-ը ներկայացրեցի։ Դա իրավունք ուներ Մովսեսը, որտեվ Աստվածը այդպես թույլ տվել։ Եվ հիշելով այդքանը, նորից եմ ասում, պետք է մենք հարց տանք. Առաջագործությունը, երբ որ մենք ուսումնասիրում ենք, արդյոք կարող է կապված լինել հեթանոսական ինչ-որ ատրիբուտների հետ։ Եվ այո, եւ ոչ։ Ոչ, որովհետեւ ամբողջովին մենք տեսնում ենք Աստվածը ստեղծում տարերը եւ հետագայում դրանք հետ օգտագործելու գաղափարների հիմքի վրա ներկայացնում, այո, որովհետեւ հեթանոսները իրենք Սատանայից ներշնչված առասպելները ձևափոխում են, այսինքն առասպելները չներողություն, պատմությունները, սուրբ պատմությունները ձևափոխում են, դարձում են առասպել։ Ինչին ենք հավատում, սիրելի բարեկամ, ինչին եմ հավատում։ Ես այս հարցը պետք է ամեն օր ինձ տամ։ Հավատում եմ Մովսեսի գրվածին, թե հավատում եմ, որ Մովսեսը ուղղակի ինքը իրենից որոշել է ինչ-որ բաներ գրել։ Ոչ, հավատում եմ, որ Մովսեսը Աստուծ ներշնչված գրել է, եւ ես իրավունք չունեմ իմ ուզած ձևով այն մեկնաբանելու, եթե այն առաջի հերթին չեմ համեմատում հնգամատյանի հետ։ Ինչու? Որովհետեւ Աստծո մոտեցումը այդպիսին է. Խոսքը խոսքի մեջ է, որ պետք է բացահայտվի, եւ մենք տեսնում ենք, որ այդպիսի բաներ կամաց-կամաց ես ձեզ ցույց եմ տալիս։ Խոսքը խոսքի միջոցով է մեկնաբանվում, ոչ թե ինչ որ միայն հեթանոսություն։ Շատ եղբայրները գիտեմ, որոնք փորձում են ամեն ինչը մեկնաբանել հեթանոսության հիմքի վրա, պատմաքննադատական մեթոդով, եւ այդպիսի վիճակ ստեղծել, որ կարծես թե մենք հեթանոսություն սերտելուց լինենք։ Ոչ, մենք սերտում ենք սուրգիրը, որի խեղված վիճակը տեսնում ենք այլ կրոնների մեջ։ Թող Աստված ամենքիս օրհնի, որ հավատքից չընկնենք Աստծո օրհնությունը ամենքիս վրա։ Շնորհակալություն, որ մասնակից եղաք։ Դուք կարող եք բաժանորդագրվել, եթե չեք բաժանորդակվել, սեղմել զանգակի նշանը, որ հերթական անգամ, օրինակ Աստծո օրհնության վաղը, եթե ուղիղ եթեր լինի, անմիջապես ծանոթանում ստանաք, որ ուղիղ եթեր կլինի։ Խնդրեմ, եթե հնարավորություն ունեք, բաժանեք, տարածեք, որպեսզի այլ մարդիկ էլ կարողանան ուսումնասիրել Աստծո խոսքը։ Այսքանը։ Հավանությունը չեմ ասի, որ անեք կամ չանեք, ինձ դա այդքան չի հետաքրքրում, ինչքան որ կբաժանեք։ Թող Աստված օրհնի ձեզ։ Հաջողություն։